Կիդավ էրդի ռեզոնանսուլի սակմեդա բրալդեպուլի խոպիլի մաղլ չինոսանի կոնտրդազվարույս դեպարտամենտի սուպրոսիս խոպիլ մուադգիլ ես բրալի ծաղուղան ես լևանտաբիծիստույ սախկոտիս գոնիսցիպիշեպարտաբազ Սումցած աղանաբլու բրալդեպա սուարգապս տավատ բրալդեպուլի եկս մաղալ չինոսանի ռոմալից պոլիտ պատեմլի ստատոսիտ գատավիս ու պլեպուլի ոտանածիս նատասավեպս սիցրու է շիադանը շաղուլեպս։ Շեգախսրեմ թրոմ Կոնտրդազվերվիս դեպարտամենտիս դիրեկտորիս խոպիլ մուադգիլես մոդուլիս ծինասցարի դակավեպիս իզոլատորշի բրալս էրդի սատիս գանմալովաշի ադվոկատիս տանդաստրեպիտացնոպտնեն։ Ես այլ ապսուրդի, նամդույլած վեծ արմովիտ գենդի, թու ադամիան իս տակիտված է մի խանա, իտլևոտը ադամիան սուկանով տավիշլով զախպետած։ Ադվոկատիս ինպորմացիիտ տաբիծեմ գամոծիեպես չվենեբա ուկ է միս ծասադած խոպիլի մաղալ չինոսանի ոտանածիս նատեսավովիս թանամ շոմլոբազ է սավուպրովս։ Տակավեպուլիս չվենեբիս մի խելույից զարի ձեպիս, ո� ինախեպա հարիս շինայան սախոտը սամինիստրոշի։ Ուրած զարիձ է էրդերթիա, վինց լևան տաբիծիստ ինաղմդը գամուծի է բաշ չվեն է բամիսցա, իստանխի սաղեպաս կատեգորի ուլադուար գոպստա, իխսենև սուրոգոր գաուստ որդնեն Հաղուս որդեն չեմս, ուջախիս ձերևս, շոբլևս, շոբլևս, հեղղղլես, դաս, համգելապես մաղուրեպին է բիտեմ։ Հավսերա չեմ ոմի խանաս, հատաց կյոթորը պեխիտան խավտատակի դեպուլի աղրիալ էպները, սխարովիս Մուխրովանիս ամբոխիստույս գասամարդլ է բուլիդա, պոլիտ պատիմրի ստատուսիտ գատավիսուպլ է բուլի գոբա, ոտանած է զեծոլիս, իմ մեթոդը բզես ավրովս, ռոմլսած միսի ինպորմացիիտ կոնտրդազվերվիս տանամշոմլ է Սեցոլի շեսախեպ իծոդա թումցա դետալեպի գամոծիեպիս հետապզեշեիտ խորիատաս ծխրացլիս, ոտ դարդ մայիս չատարեպուլի սպեցոպերացի իսաս լիկվիդիրեպուլի գիակրիալաշվելիս դամ, գիակրիալաշվելի դակավեպուլիս պատին ռոպաս Դա իսա մագրամ իսրոմ ասետին հած ամեբի իղնեն դա բավշույ աձ ամեզ դա ծոցկլատ կախլեջված ուպ իրեպն էդ բավշուված է դա այդ նատեսավեբի զոգս մուծելի մողուշալ է զոգս ծխուրի չաղում տրույ ես այս նամդույութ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 յու Մրավալ ջերադատ իրկո գաշգեր է բուլի, իս մեթոդիկա հրիթից սագամուծի է ստրուկտուրեմի, դա Սամարդալ դամցավի ստրուկտուրեմի, ինդրոս մոյի պովեպնել մատույս սասուրվել չեն է բեպս դա խետ է։ Սակետան գամում դինար, ես հարավիստու
კონტრდაზვერვის დეპარტამენტის უფროსის ყოფილი მოადგილე გუშინ დააკავეს მთავარი პროკურატურის ინფორმაციით გრძელდება გამოძიება შინაგან საქმეთა ყოფილი მინისტრის ვანო მერაბიშვილისა და სპეციალური ოპერატიული დეპარტამენტის ყოფილი უფროსის ერეკლე კოდუას ხელმძღვანელობით ჩატარებული მუხროვანი სპეცოპერაციის დანაშაულებრივი გარემოებების დასადგენად. მერაბიშვილის ადვოკატის ინფორმაციით ყოფილი მინისტრი ამ საქმეზე ჯერ არ დაუკითხავთ. გამოძიების დასრულებამდე კი პროკურატურა დაკავებული ლევანტ აბიძისთვის აღკვეთის ღონისძიებად პატიმრობის გამოყენებას ითხოვს, რაზეც სასამართლომ უახლოეს 24 საათში უნდა იმსჯელოს.